Երանի անոր որ ագան չունի եւ գլսե ամեն ուրեմն սուբկիրքը մեզ գսե որ ով որ ագան չունի թող լսե թե ինչ գսե հոգին եկեղեցիներուն ամեն եւ այդ եկեղեցին մեջ ենք այսօր որ Տերը գուզե հոգին սուրբ հոգին շատ մբաներ ասել մեզի փառք կուդամ դիրոջ իր խոսքին համար որ իր խոսքը գենթանի է եւ իր խոսքը ճշմարիտ է եւ իր խոսքը ուղիղ է եւ իր խոսքը քարերը կքանթե ամեն ես կհավատամ որ Տերը խոսքը քար կքանթե հալելույա ամեն քանի որ գտեսնենք գտեսնենք մեր վկայությունով որը որ ասու խոսքը գերտա Հիսուսի ներկայության մեջ հոն շատ բաներ կփոխվի ուրեմն եթե քուսիդ մի քիչ կանթվի այսօր հիմա կվնե դունդ կնա հանգիստերե հալելույա Բայց եթե որ պատրաստ ես իրդդ քանթվելու, նայիր թե ինչ պիտի ասի Տերը քեզի այսօր։ Ամեն անգամ որ սուբկիրքին մեջը հավաքված են հավատքով, հոնդեղ հոն միշտ հավատքով հավատացյալներուն դիմաց, այն որ ասված փամը ասածի հոնդեղ հրաշքեղած է։ Ուրեմն անոր համար է որ գսե, որ հավաքված եք իմ անվանը համար Հիսուս։ Ես հոն մեջտեղն եմ։ Եվ եթե հոն Հիսուս մեջտեղն է, ինչու՞ համար մեջտեղն է։ Ոչ թե միան մեզի այսպես բաննելու համար խաղացնելու համար հանդարտացնել ոչ մեր մեջտեղն է որ ցցնե որ ինքն է ճշմարիտ աստվածը ցցնե որ ինքը ամենագալն է ամենազորավորն է ցցնե որ ինքը արժանի է փառքի արժանի է բադիվի գծցնել որ մենք վստահություն գրնանք ունենալ իրեն մեր խնդիրներուն մեջ ասոր դիմաց պետքություն ունինք հավատքի եղբայրներ քույրեր ով հավատք ունի որ Հիսուս մեր մեջն է չէ ամեն ինչ է միսը գադի հայրը միշկ զա ամենից հավատք ունինք ոչ ամենից հավատք ունինք ես իմ հավատքից դերնեմ դու ինքը հավատքիդ մի զիրավատքին ամեն Հալելույա։ Հայերուն որ հայս բամը գսենք, հայերը գսեն, ամենից ալ գավանան։ Ոչ, ուրիշին դեղ մի խոսիր։ Դու գավանաս, որ Հիսուս կյանք կփոխի։ Գավանաս, որ Հիսուս քեզի բամ պիտի ասի։ Գավանաս, որ Հիսուս քեզի համար բամը պիտնե։ Հալելույա։ Չեմ գիտե դուք, բայց ես դիրոջ ներկայությունը գսկամ։ Անչափ զորավոր ծևով, որ չեմ գիտեր դուք ինչ կբավայի ձեր մեջ, բայց իմ մեջս գրակ կա։ Յանի լրեմ ավելի լավ է Հիսուս թող խոսի ձեզի։ Անանք բամը կուկագոր մեջս որ լրեմ։ Ամեն, ինչ ասեք, լրեմ։ Հա, թող Հիսուս թող խոսի։ Ձեզի ես լուր գնամ թող խոսեցեք։ Հա, ամեն, ամեն, ամեն գիտեմ անիգա, գիտեմ։ Փարք տիրոջ։ Եկեք Եփեսացի ձեզի, Եփեսացի սփանանք։ Հա, ճուսի Եփեսացի 1։ Հալելույա, Եփեսացի 1-ը պիտի փանանք։ Այս Եփեսացի 1-ը արդեն պետք է եղբայրներ քույրեր անկիր սորվիկ այս առաջին գլուխը։ Նստեցեք դու ներնիդ անկիր քրեք սորվեցեք այս համարը։ Ո՞վս էր ինձ անցան անգամ մեկը ցավ ես պատվեր ինձ 10 դուր սուբկիկի 10 դուր պիտի սորվիմ։ Ահա քեզի 10։ Անկիր սովորի։ Քեզի ասեցի անկիր սովորի առաջին գլուխին, երրորդ համարեն 14-րդ համարը անկիր։ Ամեն սուբկիկին հիմքը հոն է։ Եթե այս հատվածը հասկացար, սուբկիկը հասկացար։ Վալա։ Եթե այս հատվածը հասկացար, արդեն Սուրբ Հոգին գրագե եկավ վրա։ Հալելույա։ Փառք Տիրոջ։ Գուսեմ ուրեմն մեմը ինչ ենք գիտեք, եկեք ծապ զառնենք զորավոր, գիտեք որուն Ամերիկայի մեր սիրելի եղբայրներուն եւ քույրերուն, որ մեր այս հաղորդումները միշտ կդիտեն, ուրեմն մենք ինչ որ հոսք կնենք, իրենք կլսեն։ Եկեք մեմը ICF-ի վահե քեզ համար հոսքը։ ICF-ին եւ միշտ ամեն եղբայր քույրերուն մեմը զորավոր ծապ ցանք։ Հալելույա ասեք Տիրոջ։ Փառք տանք Տիրոջ իրենց համար։ Հալելույա։ Եվ որ ես Ամերիկա քացի ինձ լավ հոգտարին։ Ադալս եմ ձեզ ինձ համար աղոթեցին, ինձ լավ հոգտարին, ուրեմն մեր ծապերը իրենց արժանի է։ Եկեք ուրեմն եպես ասիս։ Հալելույա։ Ով գա ցեր մեջը մեկ հոգի, որ աշտամունքի ոչ վերջ ինձ համար պիտի աղոթե։ Մեկ հոգի գխնդրեմ, որ ինձ համար աղոթե, հա, ինձ համար աղոթե մեկ հոգի, աղոթեցեք ինձ համար, որ աշտամունքի ընթացքին Սուրբ Հոգի աստեցության տակ ավելի լամ կամ թե մարնային։ Ուրեմն հիմա Բիդի գարտանք այս երրորդ համարը սկսյալ եւ ամեն անգամ որ այդ նույն բառը բիդի գրտնեմ դու գալ գրտնեցեք հետս։ Եղավ կարևոր բառեր կան աստեղ։ Օրտնյալ է Աստված եւ մեր Հիսուս Քրիստոսին հայրը, որ մեզ օրտնեց։ Մեզ օրտեց։ Ամեն հոգեոր օրտություններով երկնավորներուն մեջ Քրիստոսով, Քրիստո Ինչպես մեզ անով աշխարի սկիզբեն առաջ ընդրեց։ Զորավոր ասեք, եղբայրներ քույրեր, մի քանակ։ Ամեն։ Առաջվնե Հիսուս Քրիստոսին ցերկով մեզ իրեն որդիներ ըլալու սահմանեց։ Իր գամքին հաջողությամբ բես։ Իր փառավոր շնորհքին կովությանը համար, որով մեզ զարդարեց։ Սիրելին ցերկով որով բրգություն ունինք բրգություն մենք իր արյանը միջոցով մեղքի թողություն
մեղքի թողություն։ Որո՞ւ միջոցով։ Հիսուսի միջոցով։ Ո՞վ էր այս բոլոր բաները։ Աստված Հայրը ասարավ Հիսուսի միջոցով, մեզ ինչ հրավ, օրտնեց, հետո մեզ ընդրեց, հետո մեզ սահմանեց եւ հետո մեզ զարդարեց եւ մեզի մեղքի թողություն տվեց։ Թերգեցի, թե չի վերջացավ։ 8-րդ համարը, որ մեր վրա ավելցուց իմաստությամբ ու գիտությամբ մեզի հայտնելով իր գամքին խորհուրդը։ Իր գամքին խորհուրդը մեզ կհայտնի Հիսուսով։ Ով գնա ասամենը։ Հայր Աստված գնե։ Որուն։ Մեզի։ Հալելույա։ Որպեսի 10-րդ համար ժամանակներուն լրանալուն դնդեսության մեջ ամեն բան փոխանցագե Քրիստոսով, ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա գա։ Անով մենք ալ ժառանգություն ունենք։ Լսեք, ժառանգություն։ Որով ժառանգություն ունենք։ Հիսուսով ժառանգություն ունենք։ Բոլորը դալ ժառանգություն ունենք։ Հալելույա։ Եավ, մի նայեք ձեր հայրը, ձեր մայրը որչա փող ունի, նայեք երկնավոր հայրը ձեզ ինչ ժառանգություն տվեց։ Ամեն։ Երկնային հայրը գսե ժառանգություն տվեց մեզ։ Ժառանգությունը գիտեք ինչ է։ Ամենամեծ հարստությունը, որ երկնքի մեջն է։ 10-րդ համար, 11-րդ համարներ։ 12-րդ համարը, որպեսի մենք անոր փառքին քովությունը ըլանք, առաջվնե Քրիստոսին հուսացողներս, որուն վրա ցուցալ հուսացիք, երբ լսեցիք ճշմարության խոսքը, ձեր բրկության ավետարանը, որուն հավատալով հոստացյալ Սուրբ Հոգին շնորհքով գնքվեցաք։ Ինչ եղաք։ Ինչով գնքվեցանք։ Սուրբ Հոգի գրագովը։ Գսե գնքվեցաք, ոչ տեսակ պիտի գնքվիք։ Անցյալ նեփան երես, ինչ կսեն, անցյալ գադարյալ։ Կերականությունով գիտե հոս։ Անցյալ գադարյալ։ Հալելույա։ Որը մեր ժառանգագործ ըլալուն տրավագանն է, մինչև սեպագանությունը դարձնենք իր փառքին քովությանը համար։ Հոստեղ ասեք իր փառքին քովությանը համար։ Մեկ հատ ասեք իր փառքին։ Իր փառքին։ Իմեմ եմ եկա ծապտվեք Հիսուսին։ Եղբայրներ, քույրեր, նայեցեք այս զորավոր համարները մեզ ինչ կսե։ Առաջին բանը գսե, Աստված գսե Քրիստոսով։ Օրտնեց, զատեց, նախասահմանեց, զարդարեց, ներեց, խորհուրդները հայտնեց, ժառանգորդ ըրավ եւ Սուրբ Հոգիով գնքեց հավատացյալներուն։ Ամեն։ Հալելույա։ Հասկացաք ինչ կմտայի գորոս։ Աս բոլորը եղավ Հիսուսով։ Մենք դեռ ծնած չենք։ Աստված գնա այդ բանը իր կամքին համաձայն։ Ամեն։ Ոչ թե որ ցուն խելացի ես, ցուն անուշի ես, ցուն լավ ես, ոչ, իր կամքին համաձայն Աստված սիրեց, ներեց, զարդարեց, օրտնեց, բռնեց, դուրս հանեց, Սուրբ Հոգիով գնքեց։ Հալելույա։ Եղբայրներ, եթե քիչ մասը հասկանանք, արդեն բոլորս մեկ գրակի գդորներ կլանգասանք։ Ասա գրակ կլանք, հոն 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 գրակ կլա։ Ժողովուրդ գնա մեր գրակ եղավ աստեղին, գրակ եղավ աստեղ, գրակ եղավ աստեղ։ Եղբայրներ, քուրեր, այս բոլորը գիտեք ինչ ուրավ։ Այս բոլորը ուրավ, որ մենք եղբայրներ քուրեր, որ մենք իր վերջին բառը գսե, իր փառքին քովությանը համար։ Ինչ ասել է իր փառքին քովությունը։ Աստեղ մենք գանկարնենք։ Ինչու համար ասված այս բոլոր բաները ըրավ այդ հավատացյալներուն։ Ինչու։ Որ գսե, հավատացյալները Աստուծո փառքը բաթմեն։ Աստված այս բոլորը գնե, որ իր փառքը երևնա։ Դայցեք, լավ հետևեցեք ինձի։ Ինչու ասված օրտնեց, ներեց, բժշկեց, վերգար, ինչու, որ իր փառքը երևնա։ Հիմա ինչպես արավ այս ասված այս բոլորը։ Ինչպես արավ։ Եվ որ լավ գարտացինք, բամ մգահամ, բզդիկ Հիսուսով, գսե իր մով, անով, Քրիստոսով, ով, որ մով, Քրիստոսով, այս ամեն ինչը Աստված արավ Քրիստոսի անձնավորության մեջ, երբ Հիսուս եկավ մարմին արավ, երեխա եղավ, եւ որ հրաշքներ արավ, եւ որ քարոզեց, եւ որ խաչ ելավ, եւ որ հարություն արավ, եւ որ երկինք համբարձավ, եւ որ Սուրբ Հոգին խրգեց, այս ամենը
Հիսուսով եղավ։ Եվ նպատակը ինչ է։ Աստված իր որդին, ամեն ինչ իր որդու վրա, որ որդուի միջոցով մենք բարձրանանք։ Փառք Տիրոջ։ Հասկանաք, որ չէ։ Ուրեմն ինչ է նպատակը։ Քեզի այս բոլոր բաները ըրավ Աստված, որ դուն եւ ես իր փառքը բատմենք։ Այսել է, որ երբ որ ես գկալեմ, Աստուծո փառքը բերևնա ինձ մե։ Նպատակը Աստուծո ամեն մեկերնից մեջ իր փառքը երևնալն է։ Քիչ առաջ գսեի ֆրանսերենի մեջ, որ քրած չեմ, Աստված ներշնչեց։ Աստված գուզե, որ մենք հայերի պես ըլլանք։ Երբ որ դուն հայերի մեջ նայես, ինչը գտեսնես, դուն քեզը գտեսնես, չէ՞։ Աստված ալ գուզե, որ երբ որ մենք մեզի նայի, իրեն դեսնե։ Անդես էլ է իր փառքը դեսնելը։ Հալելույա։ Երբ որ Աստված պիտի նայի քեզի, իրեն պիտի դեսնե։ Դեսնեք ինչ մեծ կորց գարչվնից եւ ինչ մեծ բան կա այստեղ եղբայրներ։ Ես քեզ գսեմ, ասիկա թրամեն ավելի կարևոր է, դունդ ավելի կարևոր է, զավակներդ ավելի կարևոր է, ամեն ինչն ավելի կարևոր է։ Այդ բոլոր բաները հոսպիտալից քեզ, այդ բոլոր բաները հոսպիտալի ինաս, հոսպիտալի մտնա եւ չորնա եւ փոշոտի, բայց այս բաները պիտի մնան հավիտյան։ Անոր համար գետրոնացիր քիչ մի մսած ներս վրա։ Ամեն։ Աստված նպատակը որ գսե իր փարքին քովությունը։ Փարքը ասել է իր անձը սուբգիրքին մեջ, երբ որ գսենք Աստծո փարքը, երբ որ գսենք Աստծո փարքը հայտնվեցավ սուբգիրքին մեջ, երբ որ գտեսնենք 5 դագարային մեջ գսե եւ Աստծո փարքը իջավ, այդպես նկարներ կան, պատկերներ կան, ի՞նչ է։ Ասել է Աստծո անձը, անձնավորության մասն է, ինքը Աստված։ Ուրեմն որ գսե Աստծո փարքը երևնա, ասել գուզե որ ով սիրելի քրիստոնյա ժողովուրդ, դուք որ Քրիստոսով ինչեր եղակ նայեցեք, ուր եիք, ինչ եղակ, նպատակ ի՞նչ է։ Որ ես երևնամ ձեր մեջ, որ դուք փառքը իմ անձնավորությունը տեսնեվի աշխարհին մեջ։ Հալելույա։ Նպատակը ասիգայ է, քրիստոնյա ըլլալու նպատակը ասիգայ է, եկեղեցի գալու նպատակը ասիգայ է։ Ինչ որ գնես ասոր համար ասված հրավ, որ դուն եւ ես մեր միջոցով իր փառքը երևնա։ Հայելիպես, երբ որ հայելին գնայի քեզ Աստված պիտի որ ես ինձ գտեսնեմ ոնը։ Այդպես է մամեր վիճակը։ Եթե Աստված ինձ նայի ինքը իրեն գտեսնե։ Ա, խնդրեմս կսավ։ Եղբայրներ, քույրեր, անոր համար գսի։ Նայեցեք։ Ես ցեզ գուզեմ այսօր իսկական պատկերը տալ։ Չեմ սերծեցի իշտե մարդ ենք, վնաս չունի, խնդիրներ կան։ Նո։ Գսի որ հոս 5-րդ համար երբ որ գարտաս, չէ, 4-րդ համար երբ որ գարտաս, ինչպես մեզ գսե Քրիստոսով աշխարհի սկիզբեն առաջ ընդրեց, որբեսի մենք սիրով սուրբ ու անարադ լանք իր արջև։ Ահա։ Հիմա սկսավ։ Ուրեմն նպատակը ինչ է։ Գուզե որ Աստված քեզ նայի ինքը իրեն դեսնի, բայց միջոցը ինչ ադոր։ Բոլորս մեր դեսիլքը պետք է ըլլա։ Դեր ես անարադ պետք է ըլլամ քարաջդ։ Սուրբ եւ անարադ։ Իրավունք պիտի չդամ ես, որ Տիրոջ արջև ոչ մեկ մեղքի գետ ընդունիմ։ Եթե ես մեղքի գետ գնդունիմ, ասելով այստեղ մենք դգար ենք, ահա վնաս չունի, մենք մարդ ենք, մենք ասենք, եթե ասես, արդեն այդ տեսիլքեն ինգար։ Աստված գուզե մենք այդ տեսիլքը տեսնենք, անարատ, որ ինք երևնա մեր մեջ։ Անոր մայ, որ ասի, դուք վստահ եք, որ Աստված, որ ցեզի գնա ինք իրեն գրեսնե, ադեն-ադեն, հա, ադեն-ադեն ոչ ասիք, ադի մեղքի։ Մեր նպատակը պիտի ըլլա, պետք է Աստված ինձ եւ որ գրեսնե դունս, կորձիս տեղը, եկեղեցիս մեջ, ընկերներուս հետ, բարեկամներուս հետ, ինտերնետին առջև, Facebook-ին առջև, SMS-ին առջև, այդ բոլոր տեղը պետք է ինքը ինձ դեսնե, ասես, հոս ինձ գրմանիս։ Գասկնա ինչ կբանայի։ Չի գա որ եկեղեցին, հա, վերջի եկե դունը ուրիշ բան։ Անարատ։ Պետք է մենք դեսիլք ունենանք անարատ լալու Աստծո առջև։ Իմ առջևս չէ, հա։ Իմ առջևս գնաս խապել ինձի։ Ե շատեր գխապեն գոնի, դարձեմ որ ես կխապվեմ, բայց իբրտե։ Ահա խապինգա։ Մնաս չունի, ուրախացան են գրեց։ Չեմ հասկանում ես այդ բաները, խապում եմ, բայց ինձ գրնաս խապել, միշտ գրնաս խապել, միշտ գրնաս խապել։ Բայց Աստծո արչև, ի՞նչ էս անարատ գրնաս լալա։ Մեզ քաշեց Աստված եղբայրներ, քույրեր, մեղքեն, նայեցեք ինչ էր, ընդրեց, զատեց, զարտարեց, ներեց Սուրբ Օքիով լեցուց, որ մենք անարատ ենք լանք։
որ իրեն նմանենք։ Ոչ թե մենք եկեղեցիկացող երդասարտները լան կամ եկեղեցիկացող հավատացյալներ, անոր համար չէ։ Ամեն մարդ եկեղեցի գնալ երդալ։ Անենը պատակազող, ոչ, Աստված կուզե, որ իրեն նմանենք։ Իր փառքին քովությանը համար ապրենք։ Եթե որ ես կկալեմ, իր փառքը հետս պետք է քալի։ Հալելույա։ Եղբայրներ, քույրեր, այս տեսիլքը պետք է ունենանք մենք։ Եվ այսօր համար պետք է ոչ մեկ յանքիդ մեջ երկու ասպես համացայնություններ մի ունենեք մեղքին հետ։ Անարադ պիտի ըլլաս։ Մաքուր, մաքուր, ամպից, որ Աստված քու վրա գետ մը չդզնե։ Այն տեսիլքը պիտի ունենամ ես, դուն բոլորս էլ։ Հոնդհասած չենք, բայց այդ տեսիլքը պիտի ունենանք։ Ամեն։ Հիմա ես ձեզ հոստեղ պիտի ասեմ բան։ Այդ տեսիլքը ունենալու համար ձեզ հիշեցնեմ գետը, որ դուք նայեցեք, եւ որ ըսի Աստված մեզ ընդրեց աշխարհին սկիզբեն ի վեր, ներոջ ու մեզ զարդարեց, մեզ օրտնեց, մեզ սահմանեց, չէ՞։ Դուք բամարիկ ադոր համար։ Բամարիկ։ Ինքներ են հավասված։ Ինչ էր իրես։ Դուն ոնդեղը մարդ կսպաններ, մարդուն թեմ կխոսեր, մեղք կներ, Աստված քեզի ընդրեց, օրտնեց։ Եվ որ Աստված իր միածին որդին ղրգեց մեղքերու թքավության համար, դուն բամարիր։ Համաչենք։ Ինքը լավ։ Նույն ձևով ալ։ Անարատ լալու համար, մաքուր ապրելու համար փամը պիտի չնես տունը։ Հիմա գիտես ինչ ունենք ուրեմն։ Ահա։ Նայեցեք ինչ պիտնեք, մեկ բան։ Որ անարատ լանք, որ իր բարքը մեր մեջ երևնալու բարձապես, բարձապես հավատացյալներուն է խոսքս։ Թույլ տվեք, որ Սուրբ Օքին գործի։ Իտուն պիտի անարատ չլաս քու ունելովդ կամ չնելովդ։ Պիտի չես այլևս այս մեղքը պիտի չնեմ։ Չես կրնար։ Մեկ չսներ, երկու չսներ, երրորդին գնաս։ Չէ՞։ Ով գա մեր մեջ, որ ամեն մեղքին համար միշտ գսես պիտի չնեմ, հետո գերտաս կուկաս գնաս։ Ինչու՞։ Գուզես, որ թուն շտկես հարցդ։ Բայց ինչպես փրկությունը քեզ մեջ է Սուրբ Օքիեն, նույն ձևով անարատ ըլլալը քեզ մեջ է Սուրբ Օքիեն։ Հասկացա՞ք ինչպես։ Հիմա անոր համար երբ որ քիչ առաջ ասի ցեզի, ով անարադ է, վախնալու սկսա, կամ մենք սխալ բաներ ունենք, ուրեմն անարադ չենք։ Այո, անարադ չենք, բայց Սուրբ Օքին, քանի որ գնկեց մեզ Աստված։ Հալելույա։ Այդ գնկելը գիտեք ինչ է, հա՞։ Բեբեկի գնունքը չէ, հա՞։ Սուրբ Օքի գնունքն է։ Քանի որ Աստված գնկեց մեզ, ուրեմն այդ Սուրբ Օքին իր կորձը մեզի անարադ ներն է։ Հիմա մեկ խնդրեմ ունենք մենք, որ չենք կրնար, չենք ցկեր, որ Սուրբ Օքին կործե։ Չենք ցկեր։ Թույլ չենք տար։ Չենք հավատար, որ Սուրբ Օքին մեր մեջ անարատ ըլլալու համար նստեր է։ Մեր մեջ եկավ Սուրբ Օքին, որ մեզ անարատի տանի։ Մենք թույլ չենք տար։ Իրենք այստեղ մնա, մենք մի քիչ էս կործերը անենք։ Եթե թուն եւ ես թույլ տանք Սուրբ Օքին ինքը պիտի այդ կործը։ Հրաշք ադիգայ։ Եթե որ մարդիկ կսեն, որ ես չեմ կարծեր, որ ես լավ մարդ պիտի լամ, կամ ինչպես էս պեղքից պիտի ելեմ, ինչպես էս բանից պիտի լամ, հա դու չես կրնար։ Բայց Սուրբ Օքին եթե ցկես, Սուրբ Օքին քեզի անանք մը պիտի անե, որ քու թարծած կթարծված կթարքը երևնա Աստծո։ Հալելույա։ Հալելույա։ Եղբայրներ, քու է Սուրբ Օքին ամեն ինչը։ Քանի որ հոստը որ գգարտանք վերջին տեղ գսե եւ մեր գսե 14-րդ համարը 13-րդ համարը մեկ հատ գարտանք որուն վրա գսե դուք հուսացիք երբ լսեցիք ճշմարտության խոսքը ծեր փրկության ավետարանը որուն հավատալով խոստացյալ Սուրբ Օքին ըստացակ խոստը Սուրբ Օքին շնորհքով գնքվեցակ հավատացիք այս խոսքին վերի ըսված բաներուն որ ասես Հիսուսով ես ասեմ, ես անեմ, ես անեմ, ինչ որ գրված է, հավատացիր, լման։ Եթե որ լման հավատացիր, Սուրբ Օքիով գնկվեցար։ Եվ երբ որ Սուրբ Օքիով գնկվեցար, գսե, որը մեր ժառանգորդ լալուն քրավականն է, քրավականը գիտեք ինչ ասել է։ Ակունտ։ Կոսյոն ակունտ։ Օրինակ, ես ասում եմ՝ պիտի քնեմ։ Ես փող չունեմ։ Բայց ցուկամ քեզ գսեմ, եղբայր ջան, պիտի քնեմ քալ ամիս։ Դու գսես, չէ, փող դուր։ Ես կսեմ ար աս 10000 քրավականը։ Ես մեգա միս վեճ ու կամ գվեգալեմ։ Սուրբ Օքին գսե մեր քրավականն է, որ մենք երկին պիտերտանք։ Հալելույա։ Սուրբ Օքին մեր քրավականն է, որ մենք անարակ պիտերլանք։ Աստված մեր սրդի մեջ խրգեց Սուրբ Օքին, ասա որ հիմա որ գա, դեր գադարյալ չես, դեր երկին չես, բայց ադի քրավականն է։ Ամեն։
Հալելույա! Անարատ լալուկ հրավականը Սուրբ Օգին թրած է մեր մեջ։ Հիմա քեզի եւ ինձի մեկ կորց գինա, որ ցկենք, որ աշխատի Սուրբ Օգին։ Այդ ամենը մեծ խնդրեմ հավատացյալներուն։ Ցկե, որ Սուրբ Օգին։ Գահավատամ ես, որ այս բոլորը ինձ համար է։ Միան ցկեմ։ Անոր համար պիտի գնանք Տիրոջ ներկայացա մեջ։ Անոր համար պիտի գնանք եւ ասենք, Տեր, ես վստահ եմ, որ Թուն այս բոլորը ինձ համար է։ Հիմա գսեմ, ով դեր Թուն։ Ահա քեզի դեղ, ահա քեզի ժամանակ, ահա քեզի սիրտը ստեր, ահա քեզի ամեն անգյուններս, ինչ որ կուզես, անի արե։ Որ ես քու հայերիդ ըլլամ։ Ես փամը չունի մնելիք։ Մենք հավատացյալներս փամը չունենք գներիք։ Քրիստոս ամեն ինչ կատարեց։ Մենք միան թույլ տանք, որ Սուրբ Օգին գործի։ Գասկնակ դարբերությունը ուրիշ գրոնքներու կամ աղանդներու, որ գսեն այդ միդիանես, հետո այդ միդիանես, հետո այդ միդիանես, որ Աստված օրդնե քեզ։ Աստված Քրիստոսով ամեն ինչ ըրավ, մեր ծնվել են առաջ։ Կամ կստանամ, կամ չեմ ստանար։ Չեքի պատմությունը գիտեք, չեքը ինչն է չեքը։ Չեք, որ գրեն գիրարու։ Ես քեզի չեքը գրեմ, եղբայր քույրս։ Չեք գրեմ 100,000 եվրո։ Գուրախանաս, չէ՞։ Անուն դար վրան գրեմ եւ դամ քեզի այդ չեքը։ Ասեմ լիանա, ահա քեզի 100,000 եվրո։ Թուն գառնես լիանան գառնե գուրախանա բատվերին 100,000 եվրո տվեց ինձ հալելույա գուրախանա գբորա կան չէ բայց մինչև այնադեն որ այդ չեքը դրամադում չի տնես զերո է թուղթ է գասկնակ աստված այս բոլոր բաները ըրավ մեզ համար բայց արի որ չենք առներ եւ մենք մեր սրդի մեջ չենք տներ բանը մի ճարայ անոր համար է որ շատեր գսեն հա գահավանանք որ հիսուս մեր ամեզ համար հա գահավանանք որ հիսուս ասսավ գահավանանք որ հիսուս անրավ բայց իրենց սրդի մեջ առած չեն։ Բանի մեջ զարայ, զորություն չի գա։ Հալելույա։ Մեկ հատ հրեա մարդ մգմերնի, հարուստ։ Հարուստ հրեա մարդ մգմերնի։ Եվ իր ձավակները գուքան ամենալ թակաղին վրա դրամ գտնեն։ Մեկը տան թուղթը դրամ գտնեն, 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 ահակին դրամ գլա։ Ամենը մեզ դղան գուքա, որ հիմա այլևս թակաղը քետնին դագը բիդեր, տա։ Ամենը մեծ տղան ու կգսե որ ամոթ ամոթ գսե ամոթ աս ինչ քիչ դրամ դվերեք գսե դվեք ամենը ինձ գսե ամենը գառնե քրբանը գտնե մեկա չեք մգնե 1 միլիոն նոց հոն գնե դե գսե հալե թող երթա դի բանկ տնա դրամը հասկնանք ինչ կպատահի միչե մանդեն որ չառնես այդ դրամին այդ քրավականին զորությունը չկործածես ամնա չի գա Երբ որ խնդիրներում մեջ ենք, երբ որ խնդիրներում մեջ ենք, երբ որ գեցեր ենք Տիրոջ ներկայության մեջ, երբ որ Տիրոջ մեջ գխնդրենք եւ չենք վստահիր որ ունինք, արդեն վերջացած, արդեն հավատք չէ։ Գահասկնանք, դերը Քրիստոսով մեն մնալ Գարտամաստիանայից եւ ալելույա ասենք։ Մեզ օրտնեց, մեզ ընդրեց, մեզ սահմանեց, մեզ զարդարեց, զարդարեց, գիտեք ինչ է զարդարեցը։ Յանի լավ մեզի մեջտեղ տրավ Աստված եւ սա բոլոր հրեշտակներուն նայեցեք։ Զարտարել անի։ Ամեն։ Զարտարեց Հիսուսով։ Մեզ լեցուց։ Հետո գսե փրկություն դվեց, մեղքիտողություն դվեց, մեզի գամքի խորհուրդը հայտնեց, մեզի ժառանգորդներ ըրավ։ Հալելույա։ Դեր ինչ գուզես։ Եվ այս բոլորը ըրավ դերը մեզի համար։ Միայն դերը գսե՝ թույլ դուր, որ իմ փառքս հայտնվի։ Հայտնվի։ Հիմա հարց տամ մեմ եւս։ Գիտսակ չէ Սուրբ Օգին միտենի աս բոլորը։ Բայց նայեք, ես ձեզ մի քանի բաներ ասեմ, որ մտածեք, որ Սուրբ Օգին ինչպես պիտի անի։ Առաջին բանը, որ գսենք, դերը պիտի հայտնվի, Սուրբ Օգին պիտի անի, ուրեմն մտածենք նախ մեր անձերուն մասին։ Երբ որ ես աղոթքի մեջ եմ, գաղոթ եմ, հոգևոր բաներով մասին քիչ մխոսիմ, հետո ոչ հոգևոր բաներով մասին, որ ամենի դալ մտնեք մեջը։ Հոգևոր, երբ որ ես գաղոթ եմ, ինչպես գաղոթ եմ։ Իմ աղոթքս Ով գմղե։ Ես եմ աղոթում։ Իմ խոսքերս ոչ թե Սուրբ Օգին գաղոթե։ Եվ որ դուք գաղոթեք, ձեր աղոթքի արդեն եղած է, որ ասերեք, դեր ես հիմա պիտի լրեմ Սուրբ Օգին դուն աղոթ այլերս։ Եղած է։ Հավատացեք, որ այդպես պիտի լա։ Քանի որ ես չեմ գիտեր աղոթել։ Մեկը գա որ աղոթել գիտեոս։ Երբեք մի կարծեք, որ աղոթել գիտենք։ Մենք չենք գիտեր աղոթել։ Ով պիտի աղոթե։ Ուրեմն եթե հավատացյալը բերանը չի բանարսելով աման չեմ գիտեր աղոթել, ուր է անոր հավատքը։ Քանի որ ես չեմ աղոթող արդեն Սուրբ Օգին է, չէ՞։ Եթե բերանը սփանամ, գիտեմ որ պիտի աղոթե։
քանի որ գահավատամ, քանի որ գնկված եմ Սուրբ Հոգիով։ Դասնակ ինչ կմատայի։ Անոր համար է, որ Տեր հավատները այս բաներու մեջ կերևնան։ Երբ որ սուպկիտ կգարտամ, մեկում գսեմ, արի աստեղ բամը քարոզե։ Չէ, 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 ես չեմ գնար։ Ինչ ես գնար։ Եթե դուն գնկված ես Սուրբ Հոգիով, այս խոսքը ով պիտի խոսի, դուն ոչ թե Սուրբ Հոգին։ Այս վերջերս երբ որ քարոզջության գերտայի ահագին քարոզներ եղավ, եւ ամեն անգամ որ գերտայի գսեի, դեր ինչ պիտի քարոզեմ, որ նյութը պիտի քարոզեմ, որ համարները պիտի քարոզեմ, եւ ամեն անգամ դեր ինձ ասավ, միայն ինձի ցկե, որ ես մնեմ։ Եվ որ գերտած դեղմը եկեղեցի մարչև, որ արչևը հայրավոր մարդ կա, եւ գսպասեն, որ ֆրանսայեն եկող հովիվը պիտի քարոզի, չէ՞, գսպասեն ասանք, դունալ եկերես, պեմ գելես, բայց դեռ չես գիտեր ինչ պիտես ես, ինչ կլասիր դետ, խանքարվի, ինչ պիտես ես, ինչ պիտես են մարդիկ, գլլամը, ինչ է, հոն է, որ հավատքը դեր, ես կնքված եմ Սուրբ Հոգիով, ես օծված եմ քեզմով, գիտեմ, որ այս ժողովուրդին դուն պիտի ընես քո գործդ, ես չէ, եւ հետո բանալու կսկսիս խոսքդ, եւ դեր իր գործը կնե։ Հասկանանք ինչ կմտայի, ամեն բանին մեջ, աղոտքի մեջ, սուբքրային սերտողության մեջ, եկեղեցի քալու մեջ, հոգևոր մեր բաներու մեջ պիտի ասենք, դեր, ես եմ ընողը, ոչ թե Սուրբ Հոգին, եթե Սուրբ Հոգին է, ցկեմ որն է, ես միան լրեմ, ես միան լուր կենամ, իմ մարմինս տող լրե, Սուրբ Հոգին տող գործե։ Հովանես Մգրտիչ կսե, ես թող ցածնամ, Քրիստոս թող, Հալելույա, եղբայրներ քույրեր, գահսկնակ ինչ կմատայի, ուրեմն Աստծո փառքը երևնալու համար միայն պիտի թողնես Սուրբ Հոգին թող գործե։ Ասի է հավատքը, հոս է, որ շատեր չեն հավատար ասուր, գսեն, ամա ես, հիա, գավանոս, բայց քու և իմ նպատակը, պետք է դիրոչ նպատակը հլա, անդարադը լալա, մեղավորներուն հետ եւ մանավան մեղ կորձող եւ մեղքին մեջ մնացողներուն հետ ասված կորձմը չի գնարնել։ Ես հատի սորվեցա։ Մեղ կրնան գնել բոլորս ար գնան գինալ, չէ՞, բոլորս, բայց երբ որ մեղքի մեջ գեցեր եմ եւ հոն կմնամ եւ կգարձեմ, որ այդպես է, եւ գուզեմ հոն մնալ, քիցած եղի, որ Սուրբ Հոգին չի գնա կորձել։ Աստված անարատ տեսիլք ունեցողներուն հետ պիտի կորձե։ Անարատ եղողներուն հետ չէ, անարատ տեսիլք ունեցողներուն հետ։ Քամ մենք անարատ չենք, ես բայց դեսիլք ունեմ, ես արդու գարտնամ այսօր անարատ Տեր քեզի համար, Սուրբ Հոգին ինչ կսե, ըհը, քեզի մի աշխատիմ հիմա, ամեն, իռեպրոշաբլ անարատ, հա, հա, վալա, իռեպրոշաբլ, իռեպրոշաբլ, Աստծո արչև։ Հետո հոգևոր բաներում մոռնանք մեր պարապանությունը, մեր եւ այն եկեղեցին։ Երրորդ բան, հարաբերություններում մեջ, հարաբերություններում մեջ մեր հարաբերությունները ինչպես են, անարատ, արդյոք իմ հարաբերություններս մեջ Աստծո փառքը գերևնա։ Ոչ թե ասոր տեսնեմ, նեգսեմ, աման մի քար արջևս քեի տեսնեմ, միշտ չի տեսնեմ, Աստծո փառքը պետք գերևնա մեր հարաբերություններում մեջ։ Եթե որ ես մեկում հետ հանդիպում ունիմ, պետք է այդ մարդը իմ մեջս Աստծո փառքը տեսնի, նույնիսկ այդ համացային չէ, իմ խոսքերուս կարևոր չէ, ինչ որ գնե ինձ կամ ինչ որ գսե, պետք է իմ մեջս Աստծո փառքը տեսնի, եթե չի տեսավ, անդեղ արդեն ցախողեցա հարաբերություններում մեջ, տրացիներուն հետ, հարևաններուն հետ, եկեղեցական մարդոց հետ, քու խնդիրը ծծներու դեղ մարդկանց, քու մեջը փառքը ծծուր մարդկանց։ Ասե մեր խնդիրները, մենք ուզենք անպայման բանը լանք, ինչը լանք, շոյված չէ, բան, մենք իրավունք ունեցած, հա, ուրեմն երբ որ գտեստեմ մեկում ընդախ իմ բաներուս մասին խոսին, որ դիմաց ինձ, հա, ասե, այո, ասե, իրավունք տա ինձ, չէ, կարևոր չէ քու իմ կորձս, իմ մեկ բան կարևոր է, ես Աստծո փառքը պետք է ծծնեմ, վալա, ամեն, համացայն ես, համացայն չես, կարևոր չէ, բայց ադի իմ կորձս, մեկ որ դիրոջ ճամփուն մեջն է եւ Սուրբ Հոգիով գնկված է, այս բաներու մասին կմտածե։ Հասկանա՞ք ինչ կապատայի, հոստերին գերեւնակիչմը մեր իսկական գնկվածի վիճակը հարաբերություններում մեջ, անգեղ ձլալ։ Մենք մեր հարաբերություններուն ունենք, որչապ գեղձավորություններ կան մեր մեջ երբեմն, եղբայրներ քույրեր, մենք ուզենք դիրոջ նմանել, չէ՞, դիրոջ փառքը ծծնել, չէ՞, Քրիստոս դու գսեք ինձի, գեղձավոր է, ոչ թե անգեղձ է,
Քրիստոսի հետ ունեցած հարաբերությունները ինչպես էր։ Հիսուս անգեղծ էր։ Փարիսիցիներուն պես թիմած անգեղծ ծավով խոսեցավ։ Աշակերտներուն անգեղծ ծավով խոսեցավ։ Թագավորին առջև ելավ բանին Պիլատոսին անգեղծ ծավով խոսեցավ։ Հիսուս ամենուն անգեղծ կխոսի, բայց ամենուն դարբեր նյութերով։ Ամենուն նույն բանը չեն կնարզել, բայց անգեղծ։ Ասիկա Աստծո պարկը ծծնելն է, այսպես բզդիկ բաներում մեջն Աստծո պարկը երևնալը։ Փառապանության մեջ չէ միան գիրակի արդուները կան, հալելույա ամենս ենք, մեր դուներում մեջ ինչ կլա, մեր թրասիներում մեջ հետ ինչ կլա, մեր տելեֆոններում մեջ ինչ կխոսինք, SMS-ները ինչ կղրգենք, որուն հետ ինչ կխոսինք, որ Facebook-ին վրա գերտանք ինչ կխոսինք որուն հետ, որ ինտերնետի սայթերը գերտանք մտիկ կնենք, ինչ բաներ կլա, հոնտեղ են երևնա Աստծո պարկը։ Եկեղեցի արդու կարող միան չեն երևնար, բոլորս Աստծո պարկի մեջն ենք ըստեղ։ Հա, այդպես կգարձենք։ Աստծո պարկը գերևնա մեր ամեն որոշումներուն մեջ, ամեն անգյուններուն հետ, ամեն գործերուն մեջ, այսպես Աստված գուզե անարատ տեսիլք ունենանք։ Ամեն։ Եղբայրներ քույրեր, անարատ տեսիլք։ Դերը ինձի անոր համար փրկած է։ Ինձի անոր համար փրկած է եւ ինձ ասած է՝ «Թուն չես կարող իմ հոգիս պիտնե, թուն լրե»։ Թուն։ Իմա ոդկս գիտե ինչ է, դեր գսեմ։ Այնպես ըրե, որ երբեք քեզի ավելի նեղություն չի դամ, որ ինձի շտկես։ Բան, խելոք զավակ մալամ, որ ինչ որ ասես շուտ մնա շտկվիմ, քեզի չի հոգնեցնեմ։ Հալելույա։ Երբ եմ գիտեք եղբայրներ քույրեր, դիրոջ կհոգնեցնենք, հրեշտակներուն կհոգնեցնենք։ Գիտեք հրեշտակները գուքան շուպիր գսե, որ հրեշտակները գսե, հավատացյալներուն չորս կողմը իրենց գծարայե։ Գիտեք որ մենք չորս կողմից հրեշտակներ ունենք, որ մեզի գծարայեն։ Բայց երբ եմ գողոկնեցնենք հրեշտակներուն, հրեշտակները ուղղակի մեզի փամը պիտի անեն, կշփանանք, գնենք, հրեշտակները ասեն նորեն ասի կշփացավ։ Հիմա ինչ պիտի անենք հիմա ասոր։ Գերտան գսեն դեր ասոր ինչ պիտի դերը գսեն կնայքատար վնաս չունի։ Գերտա, նորեն հրեշտակները գողոկնին։ Գողոկնեցնենք հրեշտակներուն, գողոկնեցնենք եղբայր քույրերուն մեզ համար գաղոտ են, մեզի համար գխոստ գխրատ են, գողոկնեցնենք։ Հով վիվինալ գողոկնեցնենք, ադալը սեմ մեկ անգամ մեջը։ Հով վիվինալ գխեղտեք։ Դիրոշտալ գողոկնեցնենք։ Թույլ տանք Սուրբ Հոգին թող գործե, քու անցդ լրեցուր, թույլ դուր Սուրբ Հոգին էլ է։ Եղբայրներ քույրեր, գնքված ենք մենք Հիսուսով, ընդրված ենք մենք Հիսուսով, մենք զարդարված ենք Հիսուսով, որ մենք Աստծո պարկը պատմողներ ենք։ Հալելույա, բարձ ասոր մեջ է, ուրիշ բան չի գասելիք։ Եվ հոն անգևեշն են, որ հավատացյալները գսկսին ոչ թե միայն իրենց ամենօրվա կյանքի մեջ շիտակ ապրիլ, այլ գսկսին ծառայության մեջ մտնել։ Ասիալ երրորդ կետն է, ծառայության մեջ մտնել։ Հիմա ձեզ օրինակ տամ։ Աստված անարադ է, չէ՞։ Մաքուր է, սուրբ է, գատարյալ է, ամեն ինչ է, բայց Աստված իր դեղը չի մնաց։ Ինչ հրավ։ Իչավ, ինչ անելու։ Մարդկանց մեջ երթալու եւ ծառայելու։ Ուրեմն եթե Աստուք ուզես նմանիլ, նաև պիտի մոռնաս քիչ մթուն քեզի։ Ֆրանսերեն գսեն բորդի մարդ, բորդը քիչ ցագի, ցագն աստեղի մեջտեղի։ Բորդի մարդ, իրենք իրենց նայող, նոմղիլիստ։ Շատ մարդիկ կա, մենք իրենք իրենց կնայեն ասանք։ Փովը գինա մարդիկ գմերնին, անոթի են, սոված են, քերես մանգերտան, դժոխ պիդերտան, իրենք իրենց կնայեն, այսպես կկալեն։ Եվ հազիվ իրենց կտեսնես, միան իրենց խնդիրներում մասին քեզ հետ կխոսին։ Բարև, ինչպես ես։ Ահա, այ պրոբլեմ ունի, մաս եղավան, եղավաս, եղավան, եղավաս։ Մենք նա տերևսից էլ պրոբլեմ ունի, մենք նա ինձ նայ նայ։ Հետո միշտ նա տերևսը դեռ մեկը պրոբլեմ ունի։ Հիսուսի նմանիլը եղբայրներ քույրեր, Հիսուսի նմանիլը նաև Հիսուսի պես ուրիշներուն հետ հետաքրքրվելն է։ Ոչ թե միամ մենք մեզի։ Քրիստոսի փառքը այդտեղ հայտնի գլա։ Ասոնք բզդիկ օրինը գրնանք երկար երկար քարոզել ավի մեկ գետին վրա։ Բայց քեզ ուղղություններ գտամ այսօր եղբայրներ քույրեր։ Ուղղություններ բարձրապես, որ մենք Աստծո փառքը պիտի պատմենք մեր փառապանության մեջ, մեր աղոտքին մեջ, մեր եկեղեցին մեջ, մեր եղբայր քույրերու հարաբերություններուն մեջ, մեր հարևաններուն հետ հարաբերություններուն մեջ, մեր ամենօրվա մարդկանց հետ ապրելու մեջ։ Նորմալ ամենօրվա։ Շուգա, բազար գերտած մեկ հատ 1 կիլո խնձոր պիտի քնես։ Երբեմն հավատացյալները դամտցնեն մեզ, հա։ Խնձոր քնելու համար մարդու հետ գրիվ գնեն։ Ինչ համար խնձորը կանանչ է։ Լամբամամ կանանչ է, իշտե գարմիր է, առ։ Չէ, մարդուն կներացնե։ Այդ մարդը Երևանի գիրակի արդու հետ բաշտամունքի կա հետո։ Եվ դու ձերկերտ վեր ասված բաշտես։ Մարդը մեմը քեզի նայի գսե վայ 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 աս մարդուն։ Չափտա մեջ ին քուրղս գերավ, հիմա եկեր բաշտամունք կնե։ Գասկնակ մեր ամեն օրվա կյանքի Աստծո փառքը պետք է հատնի անենք։
Մարդը պետք է ասի, որ թուն մեջը թամը ունի, որ ես չունիմ։ Ադի պիտի ասի։ Հալելույա։ Մենք ընդրված ենք, զատված ենք, մաքրված ենք, սրբված ենք, օրտնված ենք, գնքված ենք, որ Տիրոջ փառը կպատմենք։ Անառատ պիտի ասնաս։ Անոր համար գարժե, աստեղ բան պիտի ասեմ, գարժե ցավիլ, յանքիդ միջև վեճ տարաբանք գրել Աստծո հնազանդ ըլալով, քան թե իբր թե հաջողություն ապրել Աստծո մեհերու։ Մեկադալ ասեմ, հասկացա՞ գադիկա, չէ՞։ Գարժե դարաբիմ եւ ցավիմ Աստծո հետ ըլալով, քան թե Աստծո մեհերու ապրիմ եւ գարձեմ, որ հաջող եմ։ Անարատ ապրիլասի եղբայրներ քուրեր, սուրբ եկեղեցի գսե, սուրբ ժողովուրդ։ Եվ իմ կարոզներս այլև զատի բիդելլա։ Խաղալ չի գա։ Ամեն։ Ո՞վ չուզեր խաղալ։ Հա, մեկ ամեն կուզեք խաղալ։ Գիտեք, մենք դեգեն դունդունը խաղայինք։ Տուն իմ դունս կուկաս, ես կու դունդ կուկամ։ Հա, տուն ինձ մեկ հատ բդումը գպերես, ես քեզ բդում գպերեմ։ Դունդունը խաղայինք, մենք դեգեն։ Ես նա կնեի իմ քրոջոս հետ։ Դունդունը խաղ, խանութպան, խանութպան, ինքը խանութպանն էր, ես ալ կնողն էի։ Երբեմն եկեղեցին առանց կնենք, եկեղեցի, եկեղեցի կխաղանք։ Գիրագի գուկաս, պաշտամուն կլսես, գերտաս, հա, կխաղանք, այ, ասանք։ Եղբայրներ քուրեր, պետք է մենք այլևս անառատ մարդիկ, մարդոս նման Քրիստոսի օրդնություն տեսնենք, Քրիստոսի պատկերը երևնա, եւ մենք պետք է այդ փառքը պատմողներ ըլանք։ Ամեն։ Ձեզի պիտի առաջարկեմ, որ այս եպեսացիս առաջին քուլուխ, երրորդեն 14-րդ համարները, գխնդրեմ, այս շաբաթվա մեջ անկիր երեք։ Գարելի է։ 14 համար։ Անկիր եղբայրներ քուրեր, որ ցեր քլխին մեջ նախ մտնե, հոնդերեն թող սկսի։ Հետո գամած գամած սրդի մեջ կերտա։ Ամեն, բայց խնդիր երբեմն քուլխու մեջ ամտած չի, համարները գմորնանք։ Քրխի մեջ թող մտնա։ Լավ։ Հետո գամած գամած սրդի մեջ կերտա եւ գսես, որ Տեր, ես քու փառքիդ օրդնությունը պատմելու համար ծնած եմ այսօր։ Եթե որ աչքդ կփանաս, ասես, այսօր Տիրոջը փառքը պատմող եմ ես։ Քանի որ արքել չի գա Հիսուսով։ Արքել չի գա։ Գնքած է, օրտնած, շտկած է, մակրած է, սրբած է, արքել չի գա։ Միայն դու այդ ժամը մեջ մտիր եւ թույլ դուր Սուրբ Օգին քեզ գամած մակրե այսպես։ Գամած, գամած։ Ամեն։ Գամած, գամած, երբեմն մեմ ասած կզառնե։ Հալելույա։ Քիչ մը գծավ ցնե, որ արթնանաս։ Բայց այդ գամած, գամած կմակրե, իր կորձն անի, մեր կորձը չէ։ Միայն անարատ ըլալու զենք։ Հալելույա, Տեր օրդնե։ Եկեք ոտքի ելենք եւ Տիրոջ արչեւ քայլ արդենք եւ ասենք, Տեր, ես կուզեմ անարատ ըլալ քո արչեւս։ Հալելույա, Տեր օրդնե, ամեն մեկուս այս աղոթքին զորությունը, հալելույա, հերոստատի դողներն ար գրնան նույն ցեւով, ցեր դուներուն մեջ ոտքի ելեք եղբայրներ քույրեր, հոն աղոթ գրեք Հիսուսյանունով, հալելույա։ Հադե, Տեր, փառքուտան քեզի շնորհակալ եմ իմ եղբայրներս քույրերուս համար, այս քարոզին համար, այս խոսքերուն համար, այս ով Տեր հոգին օծման համար, որ թուն դրիր մեր մեջ հիմա։ Եվ գիտեմ, որ ով Տեր այս խոսքերը պիտի երտա մեր սրտերեններս եւ բդուղներ պիտի բերեն։ Քանի որ թուն գնկած ես զավակներդ Հիսուսյանունով, թուն Սուրբ Հոգիով Սուրբ Ճամփին մեջ գնկած ես, որ մենք քու փառքը պատմողները լանք ամենտեղ ամեն վարգյան։ Արքել չի գա, անոր համար գսեմ, Սուրբ Հոգի ավելի եգուր եւ զիս կորզած է, ավելի եգուր եւ լեցուր ամեն իմ յանքիս անգույները, քանի որ առանց քեզի ոչինչ կրնա մնել։ Ես կուզեմ ավելիով հանձնվել քեզի, հավատալ ով դեր, որ Հիսուսով ամեն ինչ կարելի եղավ, Հիսուսով ամեն ինչ կարելի է, Հիսուսով ամենեն լավն եմ ես, Հիսուսով ամենեն հարուստն եմ ես, Հիսուսով ամենեն շիտակն եմ ես։ Անոր համար Սուրբ Հոգի եգուր եւ ճշտե ավելի սրբե մեզ, մաքրե մեզ, որ մենք անառատ ուղղությունով քալենք ամեն վարգյան փառքը, միայն դալով մեր հորը, որ երբ հայրը մեզ նայի, ինքը իրեն տեսնե դեր։ Հալելույա։ Հայրիմ, ուզեմ, որ ավելի դուն քեզի տեսնես իմ մեջս։ Ամեն վարգյան դուն քեզի տես իմ մեջս դեր։ Եվ երբ որ գա վիճակը, որ դուն քեզի չես տեսներ, հոն ինձ կայնեցուր դեր։ Շտկե ինձ այդ վարգյան։ Ես պատրաստ եմ ամեն իմ յանքի ծրակիրը փոխելու մի անկեզի հաջելի լալու համար դեր։ Հալելույա դեր։ Ամեն վարգյան ես կրնամ փոխել ամեն ինչ դեր։ Ամենը կարևոր բանը նույնիսկ պատրաստ եմ ցկելու քեզի համար դեր։ Միայն քեզի հաջելի լամ։ Անոր համար Սուրբ Հոգիով ամեն վարգյան մեր ամեն մեկս հիշեցուր, ամեն մեկս ծծուր Հիսուս։ Հալելույա։ Որդուն
Կետրոն ես իմ կյանքիս, մեր կյանքերուն, հալելույա, եղբայրս կուզ աղոտ է դիրոջ, պարապան է դերը, շնորագալ եմ Իսուս, հալելույա, ընդուն է դիրոջ այս խոսկը, հանցնվիր դիրոջ, եթե ձունք պետք է ձրես, ձուկ ձրե, եթե գուզես արջև կալ, արջև եգուր, եգուր դիրոջ, արջև, հանցնվիր դիրոջ, դեր սուր պոքի ավելի լեցուր իմ կյանքս, որ դիրոջ պարկը պատմեմ դեր, ոձումներովըդ, բարքևներովըդ, մեծ հոգևոր կործերով, միմ վախերս իմ մեջ ես պարադելով, դեր ես չեմ ուզեր վախնալ ոչ մեկ պան է, կանի որ կեզ մե ամեն ինձ սահմանված է ով դեր, ես կեզի գվստայիմ, ալելույա, պարկ ուդամ կեզի դեր, շնորակալ ենք, ալելույա դեր Իսուս։